հարգելի գործընկերներ, ընդգծելու համար իմ առանձնակի սերը եւ պատկառանքը հայոց լեզվի եւ գրականության հանդեպ, ես ցանկանում եմ վերջին շրջանի քաղաքական բանավեճը եւ իշխանությունների նկատմամբ քննադատությունը մեկնաբանել հայ գրականության մի պայծառ ստեղծագործության միջոցով։ Մի աղքատ մարդ ու կնիկ են լինում, ունենում են 3 աղջիկ։ Մի օր հերը աշխատելիս է լինում, ծարավում է, մեծ աղջկան է ջրի եղրկում։ Այս աղջիկը կուժն առնում է, գնում է աղբյուրը։ Աղբյուրի գլխի մի բարձր ծառ է լինում։ Այս ծառը, որ տեսնում է, իրեն միտք է անում։ Հիմի որ ես մարդի գնամ, ու մի որդի ունենամ, անունն էլ դնենք Կիկոս։ Կիկոսը գա, այս ծառին բարձրանա ու վեր ընկնի, քարովը դիպչի մեռնի։ Վայ, Կիկոս ջան, վայ։ Տեղն ու տեղը ծառի տակին նստում է ու սկսում է սուքաներ։ Գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոզ, անունը Կիկոս, վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին, վայ, Կիկոս ջան, վայ, որդի ջան։ Մերը սպասում է, սպասում, տեսնում է չեկավ, միշտ աղջկան աղրգում, ասում է, հլը մի գնա, տես քուրդ ինչ եղավ, ինչի ուշացավ։ Միշտ է աղջիկն ա գնում, մեծ քուրը սրան, որ հերվիս տենում, ասում է, ձեն ավելի ա բարձրացնում, արի, արի, անբախտ մոր քուր, տես քո Կիկոսին ինչ եղավ, ինչ Կիկոս, բա չես ասիլ, գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոս, անունը Կիկոս, վերելավ ցարի, եւ այլն, եւ այլն։ Վայ Կիկոս ջան, վայ Կիկոս ջան, վայ, գոռում է միշտ քուրը, նստում է մեծ քրոշ կողքին ու սկսում է միասին սուքանել։ Մերն ասում, սպասում ա, սպասում, տեսնում ա, չեկան, պստիկ աղջկան ա ուղարկում, ասում ա, աղջի մի գնա, տես քուրը հետ ինչ եղան, գնացին հետ չեկան, հիմի պստիկ աղջիկն է գնում, գնում է, տեսնում է, քուրն են աղբրի գլխին նստած, լացն են լինում, քանչ եք լացլնում, մեծ քուրը թե բա չի ասիլ, գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոզ, անունը Կիկոս, վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան, վայ քու մոր քուրին, Կիկոս ջան, վայ, սայլը գլխին տալիս ու մյուսների կողքին նստում, ձեն-ձենի տալիս, լացում, մերը սպասում է, սպասում, տեսնում է աղջիկները, չեկան, ինքն է գնում, հա, ես ունեմ 45 վայրկյան փաստում, հերվից իրենց մորը տեսնում են, թե չէ, 3 աղջիկն էլ ասում են, արի, արի, անբախտ տատի, տես թորանդ գլխին ինչ է եկել, ինչ թոր, այ աղջիկ, ինչ է պատահել, մեծ աղջիկը թե բա, բա չի ասիլ, այ մեր, գնացի մարդի, եւ այլն։ Վայ, քորանանք ու տատի աչքերը, Կիկոս ջան, մերն էլ ծնկանը զարկում է, նստում աղջիկների կողքին, սկսում են նրանց հետ սուք անել, մարդը տեսնում է, կնիկն էլ գնաց աղջիկների հետևից ու սա չեկավ, ասում է, մի հատ գնամ, տեսնեմ ինչ եղավ, վեր եկենում գնում, կնիկն ու աղջիկը սրան հոր գլուխը հերվից տեսնում են, ձեն են տալիս, արի, արի, անբախտ պապի, այ տես քո Կիկոսի գլուխ, Կիկոսի գլուխն ինչ է եկել, ինչ Կիկոս, ինչ եք ասում, մեծ աղջիկը թե բա, գնացի մարդի, եւ այլն։ Սրանց միջի խելոքը հերն ա լինում, ասում ա, այ հիմաներ, ինչ եք նստել ստեղ, սուք եք անում, ինչքան էլ սուք անեք, ինչքան էլ լացել եք, հո Կիկոսն էլ չի կենթանանալու, վեր կացեք էթան, գնանք տունը, մարդ կանչենք, ժամը պատարակ անենք, Կիկոսի քելեխը տանք, լացով ի՞նչ պետք է անենք, դու մի ասիր, սրանց ունեցած չունեցածը 4 տանի մի եզը լինում, ունեցած փոշին էլ մի քթոց ալյուր, գալիս են այս եզը, մորթում են, մի քթոց ալյուրն էլ հաց են թխում, ժողովուրդ են կանչում, ժամը պատարակ են անում, Կիկոսի քելեխն ուտում է, որ նոր հանգստանան։ Հարգելի գործընկերներ, այս մեր քաղաքական բանավեճը Կիկոսի մահի սինդրոմի վրա է կառուցված, ասենք ինչ-որ մարդ չեմ ազնվորում, նա նստած մտածում է, ասում է, այս նոր իշխանությունները կարող է հանկարծ գերի նկատմամբ լավ են տրամադրված, բա որ հանկարծ այս նոր իշխանությունները որոշեն թողեն գերը ամուսնանան, բա որ հանկարծ թողեն որդի գրեն, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան, ու սկսվում ա, մարդկանց մի հատ նոր խումբ ա գալիս, հետո մի հատ ուրիշ խումբ ա գալիս, ու Կիկոսի մահի սինդրոմով քաղաքական բանավեճ ա կառուցվում, նույնը հողերը ծախելու մասին ա, նույնը բոլոր երևույթների մասին ա, ժողովուրդ ջան, սա քաղաքական տրագիկոմեդիայի է արդեն վերածվում, եկեք քաղաքական բանավեճը կառուցենք ռեալ իրական փաստերի վրա եւ ոչ թե Կիկոսի մահի սինդրոմի վրա, շնորհակալություն։ Այն ժամանակ չկար, չէ՞ ստորագրահավաք ծառի տակ կազմակերպեին Կիկոսի մասով, մենակ այդ մասն ենք բաց թողել։